Խոսքի ու ձայնի կարևորության մասին ես անընդհատ բարձրաձայնում եմ եւ ասում եմ, որ խոսքի միջոցով է, որ մենք կարողանում ենք ազդել մեր շրջապատող աշխարհի վրա։ Ահավասիկ իմ բոլոր սոցհարթակներում միասին ես ունեմ 22 հազարից ավելի հետևորդներ։ Ու բոլոր այն մարդիկ, ովքեր ինձ հետ առնչություն են ունենում, շփվում են, կամ մենք կարողանում ենք շփման մեջ գտնվել կամ հաղորդակցման մեջ գտնվել գոնե մի քանի րոպե, մշտապես ես ստանում եմ արձագանքը, որ իմ խոսքը հասկանալի է։ Ցանկացած ոլորտում, կլինի հաղորդակցման ոլորտը, կլինի դասընթացների ոլորտը, կլինի թվային վերլուծությունը, ցանկացած ոլորտում ես կարողանում եմ իմ հաղորդակցական գիտելիքները կիրառել եւ հասնել նրան, որպեսզի մարդկանց հետ խոսեմ ու պայմանավորվեմ, որպեսզի մարդիկ ճիշտ հասկանան, թե որն է իմ ասելիքը։ Սա է հաղորդակցական հմտություններին տիրապետելու արվեստը, երբ դու քո մարմնի լեզվով, քո խոսքով, քո ձայնով կարողանում ես մարդկանց հետ ճիշտ շփման մեջ մտնել եւ հաղորդակցությունը ավարտել երկու կողմերի հաղթանակով։ Ուղարկիր ինձ դասընթաց բառը, ես քեզ կուղարկեմ դասընթացին մասնակցության պայմանները։